Իրավապաշտպան, նախկին Ղարաբաղ 2 կոմիտեի անդամ Ավետիք Իշխանյանը համամիտ չէ, որ Ղարաբաղյան հակամարտությունը սկսվել է 1988 թվականից և 1994 թվականից համարվում է սառեցված հակամարտություն։ Իր համոզմամբ Արցախի հարցը սառեցված հակամարտություն է եղել դեռ 1921 թվականից։ Ովքեր որ հիշում են խորհրդային տարիները, 1921 թվականի այդ որոշումը բոլորի ցավն է եղել և քննարկման առարկան, փակ, խոհանոցային, երբեմն նույնիսկ բաց։ Հայ մտավորականությունը, նույնիսկ Հայաստանի կոմունիստական ղեկավարությունը, երբ թվում էր, թե հարմար առիթ կա Խրուշչովի իշխանության տարիներին, երբ թվում էր, թե ինչ-որ ազատություններ կան, նամակներ էին գրում Կրեմլ, և մեծ հույսերով սպասում էին հարցի լուծմանը։ Առավոտ ԵՄ-ի հետ զրույցում ասաց Ավետիք Իշխանյանը, հավելելով, որ 1988 թվականի պորտքումը պատահական չէր, դա 1921 թվականի սառած հակամարտության պորտքումն էր, այդ ժամ էլ Գորբաչովյան ազատությունների հետ կապված։ Մեկնարկն այսպիսին էր, այդ ժամյա ավելի ազատամիտ խորհրդային իշխանությունները կուղեն 1921 թվականին Ստալինի թույլ տված սխալը։ Հիշեցնենք, որ փետրվարի 19-ին լրացավ Արցախի ազատագրական պայքարի սկզբի 31 տարին։ 1988 թվականի այդ օրը Լեռնային Ղարաբաղի մարզային խորհուրդն իր ընդլայնված նիստում որոշում կայացրեց Ադրբեջանի ԽՍՀՄ-ի կազմից դուրս գալու գործընթաց սկսելու մասին։ Դա իսկապես համաժողովրդական շարժում էր և մեծ հույսերով։ Մենք անարդարության դեմ դուրս եկանք ամբողջ խորհրդային միության դեմ։ 1988 թվականի Պրավդայի հոդվածն եմ հիշում ծայրահեղականների մասին։ Այդպիսի դեպք երևի մեկ էլ եղել է 1921 թվականի փետրվարյան ապստամբությունը։ Դա միայն հրապարակում հավաքված ժողովուրդը չէր, բոլորը մեծ հույսերով սպասում էին և մեծ ցանկություն կար արդարության հասնելու։ Երբ սկսվեցին պատերազմական գործողությունները, մենք փաստորեն մենակ էինք։ Խորհրդային միությունն Ադրբեջանի կողմն էր, դեռ խորհրդային տարիներից, հետագայում էլ Ռուսաստանը մասամբ չեզոքություն էր պահում, ամեն դեպքում ներուժի տեսակետից, մարդկային, ֆինանսական, զինատեսակների և այլն։ Հայաստանի ներուժը Ադրբեջանի ներուժի հետ համեմատելի չէր, բայց մենք հաղթանակ գրանցեցինք, որովհետև կար պատմական անարդարության ուժեղ զգացողություն և իսկապես զարմանալի միասնություն, անկախ թե ով ինչ քաղաքական հայացքներ ուներ։ Առավոտ ԵՄ-ի հետ զրույցում 3 տասնամյակ առաջ տեղի ունեցածը գնահատում է Ավետիք Իշխանյանը։ 1994 թվականի հրադադարի ստորագրումից հետո ընկած ժամանակաշրջանը մեր զրուցակիցը համարում է կորսված հնարավորությունների տարիներ։ Նրա կարծիքով, եթե հետագայում էլ նպատակը մնար նույնը՝ վերականգնել արդարությունը, Հայաստանում պետք է ընդհանրապես կոռուպցիա չլիներ։ Թող ինձ ոչ ոք չասի, կոռուպցիա ամեն տեղ էլ կա։ Ես բացարձակ արժեքների մասին եմ խոսում։ Արցախի հիմնահարց և դրա արդար լուծման նպատակ ունեցող երկրում ոչ միայն չպետք է կոռուպցիա և դրա հետևանքներ չլինեին, այլ շքեղ առանձնատներ չպետք է լինեին, անկախ այդ գումարների օրինական, անօրինական լինելու հարցից։ Դա ապրելակերպ պետք է լիներ։ Ազատագրված տարածքները այսօր պետք է ամբողջովին բնակեցված լինեին, և Հայաստանից ու Արցախից ոչ թե արտագաղթ պետք է լիներ, այլ ներգաղթ։ Դա պետք է քաղաքական ծրագիր լիներ ու պարտադիր չէ, որ դա օրենքով լիներ։ Կարող էր չգրված օրենք լիներ մարդկանց ուղեղում։ Դա պետք է լիներ բարոյական, հոգեբանական պահ։ Որևէ պաշտոնյա չպետք է պաշտոն ստանձներ, եթե բանակում չէր ծառայել։ Պաշտոնյաների որդիները բանակում պետք է ծառայեին։ Պաշտոնյայի որդին չպետք է հպարտանար, որ հայրն իրեն շուստրիությամբ ազատել է բանակից, այլ պետք է վատը զգար։
Սա պետք է լիներ պատերազմող և նպատակ ունեցող երկրի հոգեբանական վիճակը։ Փաստորեն, ինչ որ պահի սկսած, անուններ չի հնչեցնում, որպեսզի տպավորություն չլինի որևէ մեկի դեմ է խոսում։ Հայաստանի տարբեր ղեկավարների, շատ գործիչների և քաղաքական շարժումների համար Ղարաբաղի հարցը ոչ թե եղավ խթան Հայաստանը զարգացնելու, այլ եղավ բեռ և մտածում էին, թե այդ բեռից ինչպես ազատվել, ասաց մեր զրուցակիցը, հավելելով, որ սրանք են պատճառները, որ այս տարիների ընթացքում Արցախի հարցի կարգավորման հետ կապված հանրության շատ շրջանակներում, այդ թվում նաև իր մեջ, վստահություն չկա ցանկացած իշխանությունների գործողությունների նկատմամբ։ Բերի հասկացողությունը, որ դրվեց, դա նաև հոգեբանական նշանակություն ունեցավ 1990-ականներից բանակցությունների արդյունքում տարբեր տիպի փաստաթղթերի ձևակերպման համար, որոնց անուններն են փուլային, փաթեթային, մադրիդյան, նորացված մադրիդյան, նույնիսկ եթե ինչ-որ հրաշքով նորից վերականգնվեր 1988 թվականը, ապա շատ դժվար կլիներ արդեն նախորդների դրած հիմքերը մանավանդ Ղարաբաղյան շարժման մասնակիցների, ովքեր եկան իշխանության, փոխել և նոր հիմքեր դնել, ասում է Ավետիք Իշխանյանը։ Հարցի կարգավորման հիմքերի փոփոխությունը մեր զրուցակիցը սկզբունքորեն հնարավոր է համարում, բայց ընդգծում է, դրա համար պետք է ունենալ նախ ուժեղ կամք, ապա հստակ իմանալ, թե որոնք են լինելու հետագա քայլերը։ Այս երկու հատկանիշների բացակայությունն է, ըստ նրա, որ մեզ հաճախ մղում է աշխարից նեղանալուն, երբ տարբեր միջազգային հարթակներում ընդունվում են Արցախի հարցով բանաձևեր, որոնք մեզ համար այնքան էլ հաճելի չեն։ Կներեք, բայց պարզունակ մտածողություն ունեցող հասարակությունը սկսում է հայհոյել տարբեր գերտերությունների, երկրների, որ Հայաստանից վախենում են և այլն։ Բայց մի շատ պարզ բան կա, որ մեր հանրությունը երբեք հաշվի չի առնում։ Ամեն պետություն շարժվում է իր պետական և ազգային շահերով։ Նույնիսկ եթե տվյալ պետության ներկայացուցիչը մեր նկատմամբ որոշակի համակրանք ունի, մեծամասամբ կանգնում են ավելի կոշտ դիրքորոշում ունեցողի կողքին։ Նրան համոզելը բավական բարդ է, եթե դու ի սկզբանե պատրաստ ես ինչ-որ զիջումների և քեզ թույլ ես ցույց տալիս, բնականաբար նրանք գործում են հոգուտ հակառակ կողմի։ Այստեղ աշխարից նեղանալու խնդիր չկա։ Ավետիք Իշխանյանի գնահատմամբ Արցախի հարցը հայ ժողովրդի, Հայաստանի և Արցախի ընդհանրապես ապագայի հարցն է, և եթե մեր հանրությունը համակերպվի, որ Արցախը ինչ-որ ձևով պետք է լինի Ադրբեջանի կազմում, ապա ինքը համոզված է, որ կարճ ժամանակ հետո մենք կդառնանք ասորիների նման ժողովուրդ, աշխարով մեկ ցրված և պետականություն չունեցող։ Հարցին, ինչու վստահություն չկա Թավշյա հեղափոխության իշխանության եկած գործիչների վարած քաղաքականության նկատմամբ, մանավանդ Նիկոլ Փաշինյանն ի սկզբանե հստակ հայտարարեց Արցախը բանակցային սեղան վերադարձնելու իր դիրքորոշման մասին, մեր զրուցակիցը պատասխանեց. Արցախը բանակցությունների սեղան վերադարձնելը 1990-ականների վերջերից պարբերաբար լսել ենք, տարբեր ընդիմադիր գործիչների և ուժերի կողմից։ Կարծես թե դա այն բանալին է, որով Արցախի հարցը լուծվելու է դրական։ Որպես տակտիկական հարց, ես դեմ չեմ պնդել, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղան, բայց ես շատ կցանկանամ, որ Հայաստանի ցանկացած ղեկավար հստակ հայտարարություն անի, ցանկացած բանակցություններում բացառում ենք փաստաթղթի ստորագրում, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Սա պետք է ասվի, որ վստահենք այդ բանակցություններին, մնացածը տակտիկական հարցեր են։ Ավետիք Իշխանյանի գնահատմամբ այժմ Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի միջև նախաբանակցություններ են, իսկ արտաքին գործերի նախարարներ Մամեդյարովի և Մնացականյանի հանդիպումները պաշտոնական բանակցություններ են։ Ավելին, նրա գնահատմամբ Ադրբեջանի արտգործ նախարարի հայտարարությունները բավական հստակ են և արտացոլում են այս տարիների ընթացքում Ադրբեջանի կեցվածքը,
Արցախին Ադրբեջանի կազմում լայն ինքնավարություն տալու մասով։ Իսկ Զոհրաբ Մնացականյանի խոսքերը ոչինչ չեն ասում, քանզի խաղաղություն, կարգավիճակ արտահայտությունները միանգամայն Մամեդյարովի հայտարարությունների համատեքստում են. Խաղաղություն, կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Ավետիք Իշխանյանը հստակություն է ուզում։ Նիկոլ Փաշինյանը թող հայտարարի, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մնացածը ըստ բանակցությունների արդյունքների, ես ինձ բավական վստահ կզգամ։ Եթե այսօր դրվի խնդիր, որ Արցախի հարցը մեր ապագայի հարցն է, այլ ոչ թե բեռ, որից պետք է ազատվել, ես ինձ վստահ կզգամ։ Նա մեջբերում է Աքսել Բակունցի հիշողությունները 1915-ի մասին, որտեղ վերջում տողեր կան։ Եվ այդ ամեն ինչը իզուր, իզուր, իզուր։ Ավետիք Իշխանյանը հուսով է, որ մի օր չենք ասի, որ 1988-ի շարժումը իզուր էր, որով ի դեպ բոլորն են հպարտանում, այդ թվում նաև ցանկացած զիջումների պատրաստ գործիչները։ Նյութի աղբյուր, առավոտ AM.